Այս մեջն ա, այն դուրսն ա, մաքուր, մաքրում ենք, որ ավելորդ համ չգա, ավելորդ հոտ չգա։ Մի շաբաթ մաքրում ենք, մի օր ուտում։ Մի օր ուտում։ Ժամանակ ենք ունենում, շուտ ենք մաքրում, ժամանակ չենք ունենում, ավելի երկար։ Դե հիմի ցրտեր ա, մի քիչ երկար ա մնում։ Իրիկունը դնում ենք, եռացնում ենք, եռը գալիս ա, մութն ընկնում ա, եռացնում ենք, ջուրը թափում, մշակումն անում, նորից լվում, նորից դնում վրեն, մինչև ռավոտ եփում ա։ Ժամանակ ա տար, հետո էլ մենակ չես կարամ անես։ Ու օղի, ամենակարևորը, զակուսկի էլ ըլի դեսից դենից, ու դնեն ուտեն, հավաքվեն, իրանց համար քեֆ անեն։ Սա մերն ա։ Մի հատ էր ինչ ունեինք, մորթեցինք, երեկ ծախեցինք, էս էլ գեղացուն մնում ա սա, որ մորթել ա, պիտի վերջացնի ամեն ինչով։ Խաշով, վերջի պրոցեսը խաշն ա։ Պիտի անեն, որ ուտեն, մարդանա։ Տարանք ռայոնում ծախեցինք, եկանք, կիլո-կիլո տվեցինք, նիսյա բաժանեցինք, թե երբ կտան, չգիտենք, որ մի քիչ էս վերունողներից թանկ ծախենք։ Բայց էդ էլ նիսյա անգնում, ըսկի ձեռք չի տալի։ Բաժանում ենք սպասելով, թե երբ պիտի փողերը տան։ Ում ձեռը երբ փող անգնում է, ժամանակ ա տալի, մինչև էն մինը տալիս ա, էն մեկինը հատնում ա, արդեն ծախում է։ Խաշի սեզոնը սկսվել ա, հարևաններով, ցանկացողներով, ով գիտի, եփել ենք, նեղանում են, ասում են, եփեցին, չկանչեցին, էդ էլ ալը։ Տեղս նեղվեց, գնացի, ասես Էդիկ ջան, արի գնանք, խաշս փչացրել եմ, գնացել եմ Ստեփանավա, խաշս մնացել ա։ Արի գնանք մաքրենք, եկավ, օգնեց, մաքրեցին։ Տեղն էլ ուզ նեղալը, մի ապրանքի, մի բանի, մեկը մեկին հասնում։ Ձեն ենք տալի, վազելով գալիս են, զանգում ենք, գալիս են, հասնում են իրար գեղացիք։ Արաղը վեր են ունեմ, իրանց խմիչքով, ով ինչ ուզում ա, գալիս ա, նստում են իրանց անուշ, ուտում, խմում ու գնում։ Տրամադրություն ունենում են, սիրուն երգում են իրանց համար, մեկը ով ինչ ուզում ա։ Մարդ կա, որ խաշը իմանում ա, ասենք, գիտեմ էլի, ով խաշ ա սիրում բարեկամներից, հեռու տեղ ա, ասում ենք, մեկ էտեն մեկ գալիս են։ Մաքուր անարատ խաշ ա, պիտի գան ուտեն։ Խանութը ծախում է, բայց ինչ սա ա, ինչ խանութին է, դա հնարավոր Բայց ինչն ա մի համով, որ ոչ մի բան համով բան չկա։ Սա մեր արածն ա, մենք գիտենք ոնց ենք արել, ոնց ենք եփի, ոնց ենք ուտի։ Ջահել հարսը չի կարա գա նստի նման գործ անի, որովհետև նրանք արած չեն, չեն գիտի ոնց են անելու, ինչ են անելու։ Մենք որ գիտենք, համ ուտելու արժեքը գիտենք, համ էլ անելու դժվարությունը։ Իմ գործը ուրիշ ա, իրանն ուրիշ։ Ձեր գործը ո՞րն ա։ Անասնապահ, գոմերը մաքրեմ, կերակրեմ խոզերին, գամ, գնամ, էփի, թափի, ես էլ ուտեմ։ Հա, փորս նեմեցական քարտեզ ա։ Նեմեցական։ Բացատրի ինչ ա։ Գեմարոյց ապելացին։ Աղկների կպում ապելացին։ Կողքիս ճաղերը կոտրեց, ընկա են ողջերի ռաշոտի վրա։ Ճաղերս կոտրել էր, փիչեխս պայթ։ Մինչև հասցրին Ստեփանավան հիվանդանոց, փորս դեռավես քան։ Մի լավ խիրուրգ ունենք Ալեքսին, ղորմի իրան։ Նայեց, որ իջեցնում են սկորից, պոմշից, արագացրեք ապելացիոնին։ Էս մարդը փրկեց։ Ասավ, ինչ ուզում ես արա, իմ աշխատանքը ջուրը չգցես, մինե որ եկար խմած, իմ կուշ չգաս, գնա ուրիշ բժշկի կուշ։ Թոռս վեկալած ծախեց։ Ունենք սենց, սա գոմերը լիքն էր։ Թե բոլորդ ուզում եք, ես էլ պարապ չեմ, որ մին-մին էլ ես օգնեմ։ Էս վերջի երեզինն ա, 7 ամսկան ապրանք էր։ Հա, տնական պահինք, պահինք, Մխելի ջան արավ մորթեց։ Միշտ ես եմ անում սա։ Ու տեղ Սա գնում։ Ջահելի գործ չի։ Սա ինչ ջահել է նստի, ձեռներից հոտ կա, վրից հոտ կա։ Մի քիչ չի լինի։ Ջահելները, Հետո կասեն, օ, դե լավ։ Մենք չենք ուտեմ, չենք էլ անի։ Կարող ասում են, էլի մարդիկ կան։ Մարդ կա աշխատում, ա, ժամանակ չունի, ստիպված չի անում։ Մաքրել են տալի, փողը տալիս են, բանում, քաղաքը մաքրում են։ Հատուկ մաքրողներ կան, տանում ես տալի, մաքրած բերում են։ Դե լավ, կաց կամ ուրեմն։ Որ ասում են, վերջն ա գովելի, հիմա մերն ա։ Ինքը լավ ա մաքրում, Լավ պիտի խաշ գնահատեն, գնահատական ունեն ուտողն ա տալի։ Ա, մի հատ գովեստի խոսք էլ ասեն, հերիք ա, մենակ մաքրողի։ Անում ես, հաճույք ես զգում, որ ասում են, ապրեք, լավն ա լե, համով խաշեր, յուղոտ էր, համով էր, ամեն ինչ տեղն էր։ Ահա, հերիք ա էլի մաքրողին նետա։ Շարունակվում է Հրաչյա Պապինյանի հեղինակած Ալավերդի գրքի վաճառքը՝ 1000 էջ և 1600 եզակի լուսանկար։ Ալավերդու տարածքը և նրա շրջակայքում ապրած մարդիկ 5000 տարի առաջ, ուրարտական շրջան, նրանց հավատալիքները, Լոռու Բագրատունի, Կյուրիկյան թագավորների, մոնղոլների, սելջուկների, վրացիների, թուրքերի ու պարսիկների արշավանքների շրջան, քարայրգրադների, լոռվա քաջերի և լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, Լոռու ազնվական տների միջնադարում ծավալված դրամատիկական պատմությունների, պղնձի 250 տարվա պատմության մասին, Լոռու բոլշևիկյան ապստամբությունների, չեզոք գոտու, Թիֆլիս-Սանահին երկաթուղու շինարարության մանրամասները, Ալավերդու թաղամասերի, հիմնարկ ձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրումը, գործունեությունը, նշանավոր շենքերի կառուցման և նշանավոր մարդկանց պատմությունները։ Օգտված է ավելի քան 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, թերթերից, գիտական ամսագրերից։ Գիրքն ունի նաև Ալավերդու և տարածաշրջանի հիշարժան տարեթվերի հավելված, օգտագործված գրականության ցանկը։ Գիրքը կարելի է ձեռք բերել Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութից, Սայաթ-Նովա փողոցում գտնվող գրախանութից, Վալեքս Գարդեն հյուրանոցի նախասրահի ընդունարանից։ Երևանում այն կարելի է ձեռք բերել Բուկինիս ցանցի Մաշտոցի պողոտայի և Դալմա Գարդեն առևտրի կենտրոնի գրախանութներից։ Երևանի Խանջյան փողոցից ձեռք բերելու համար զանգահարել 091 61 29 30 կամ 055 18 47 87 հեռախոսահամարներով։